չիմ ակունց այս օրերին, այս աղմկոտ պարգևատրումներին զուգահեռ տարածքային կառավարման և զարգացման նախարարությունում քննարկվում է մարզպետարանների օպտիմալացման հարցը, այսինքն նախարարություն հա որպես այսպես քաղաքական թիմի ներկայացուցիչներից մեկը կարծում է, որ ուրճացված է մարզպետարաններում հաստիկացուցակները, կան մարզպետի 3 տեղակալներ, ինչպես նաև նշվում է հա նախարարությունից, որ ոչինչ չեն անում, նույնիսկ պետք է քայլերը ձեռնարկվում, որ լիազորությունները մեծացվի մարզպետարաններ։ Այս համատեքստում հա դուք որպես իշխանության ներկայացուցիչ, երբ որ արտարացնում եք այդ պարգևատրումները և հղում է կանում օրենքին, չէ՞ կարծում, որ մի քիչ այսպես շատ տարօրինակ է, ինչքան էլ ուզում ենք ասենք, որ տարօրինական է, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ հաստիկացուցակն է ուրճացված, այն հանգամանքը, որ ասում են մարզպետարանները այսպես արհեստական դիրք ունեն, այսպես արհեստական բան ունեն, սիմբոլիկ դեր ունեն, չեք կարծում, որ պետք է այսպես քաղաքական թիմը քննադատի ոչ թե արտարացնի։ Այստեղ արդարացման կամ չարդարացման մոտեցում ընդհանրապես չկա։ Ես ընդհանրապես ձեր հարցին պատասխանեցի հում կատարելով օրենքին, որովհետև այս պարագայում որպես խմբակցության ղեկավար, քանի դեռ մենք խմբակցության ներսում հարցը չենք քննարկել և դիրքորոշում չենք ձևավորել, թե հետագայում ինչպիսի մոտեցում պետք է ունենանք, այդ առումով ես ձեզ պատասխանել չեմ կարող։ Մարզպետարանների հետ կապված հաստիկացուցակի կրճատման սկզբունքը դեռ այն ժամանակ, երբ ես կառավարությունում էի, հետևյալներ նույն կերպ կառավարման աշխատանքների արդյունավետությունը բարձրացնելուն միտված պետք է լիներ։ Սա այսքան, շնորհակալ եմ։